Սիրելի քույրերիվ եղբայրներ, ուրախ եմ ձեզ ողջունել առաջի հերթին, ամեն որ մենք այսօր այստեղ հավաքվել ենք, փառք Աստծուն ձեզ համար, փառք Աստծուն այսօրվա համար։ Այսօր առանց ֆոկուսների, ֆոկուսներ չեն լինելու, քարոզը լինելու, լինելու է դասեր, դասախոսության նկատառումներ։ Երկար է պատրաստվում, ինձ հույն ասել էր մի ամիս առաջ, դրա համար ես արդեն պատրաստ էի, ամեն օր մի բան ավելացնում էի, ջնջում էի, ինչ որ բան գրեցի։ Այսօր ես կուզեմ խոսել կարգապահության մասին։ Ինչքանով որ գիտեմ, մենք հովի հետ ենք խոսել, այդ թեման երբեք չի հնչել։ Հենց նա, թե ոնց է կարգապահությունը որոշում քրիստոնյայի կյանքը, և ոնց մենք պետք է մեզ պահենք եկեղեցու մեջ և եկեղեցուց դուրս, որովհետև ցավոք սրտի լինում է, որ եկեղեցում մենք մեկ ենք, իսկ երբ դուրս են գալիս եկեղեցուց ուրիշ ենք։ Դրա համար կուզեի մի քիչ դրա մասին խոսել, թե ոնց է կարգապահությունը որոշում մեր կյանքը, ոնց է որոշում մեր հետագա կյանքը։ Գիտեք, մեզ համար, որպես Հիսուսի հետևորդները, նորմալ է, երբ մենք ուզում ենք ձգտել, մեզ պահել ամենալավ ձևով, ոնց մեզ Աստված պատվիրել է, Աստծո կոչումը կատարել, բայց կան գործոններ մեր կյանքում, որոնք որ խանգարում են դրան, և միշտ է, որ մեզ մոտ ստացվում է անել այն, ինչ Աստված մեզ պատվիրել է, կարծում եմ այդպիսի բանի դուք հանդիպել եք, որ կան պահեր, որ չի ստացվում մեր մոտ։ Գիտեք, ինչու չի ստացվում, որովհետև պարզվում է, որ մեզ երբեմն չի բավականացնում կարգապահություն։ Ես դա հիմա ձեզ կապացուցեմ Սուրբ Գրության օրինակով։ Պարզվում է, որ Աստծո շնչում կա գրված կարգապահության մասին։ Այնտեղ գրված չէ կարգապահություն, բայց 1-2 տեղ կա «Ես ման եկա» և Աստվածաշունչը սովորեցնում է, որ մենք պետք է կարգապահություն ունենանք, և ինչու, եթե մենք Քրիստոսի մեջ ենք։ Ես ուզում եմ ասել, որ կարգապահություն պահելը ամբողջ կյանքում դա հեշտ չէ, դա շատ դժվար է։ Մենք միշտ ինչ-որ բան ուզում ենք, ունենք ցանկություններ, պահանջներ, բայց Աստվածաշունչը մեզ սովորեցնում է հավատարիմ մնալ այս հայացակրքին։ Եկեք հասկանանք ինչու, ոնց ես ասում եմ, որ հենց կարգապահություն բառը չկա Աստվածաշնչում, բայց այնտեղ կան հոմանիշները, այդ բառի նմանները։ Մենք հիմա կկարդանք այդ տեղը և կվերլուծենք։ Պետք է մեր ուշադրությունը կենտրոնացնենք հոմանիշներին, օրինակ ինքնազսպում, այսինքն ինքնակառավարում, ջանք, ջանասիրություն։ Հենց այդպես է գրված կարգապահության մասին, բայց ոչ կոնկրետ բառը։ Առակած գրքում այստեղ կկարդամ, քանի որ պրոյեկտորի հետ այսօր տեխնիկական խնդիրներ կան, բայց փառք Աստծուն, մենք կլինենք հին ժամանակների պես, ոնց որ ճշմարիտ եկեղեցի, գրքերով։ Երևում է շուտվանից չենք բացել գրքել, առակած գրքում գրված է. «Աշխատասերի մտածողությունները միայն դեպի առատություն են, բայց ամեն աճապարող միայն դեպի կարոտություն են դիմում»։ Երբ մենք շտապում ենք, մենք սխալներ ենք գործում, երբ անմտածված քայլեր ենք անում, միայն թե անենք և սխալվում ենք։ Դա նորմալ է, մենք մարդիկ ենք, մենք բոլորս սխալվում ենք և ուզում ենք ամենը անել ավելի արագ, բայց երբ մենք ինչ-որ բան շատ արագ ենք անում, մեր մոտ լինում է, որ չի ստացվում, այդ դրա մասին էլ և ուզում եմ ասում է Սուրբ Գրությունը։ Իսկ երբ ամենը նորմալ է, արատություն է լինում, երբ անում ենք ամեն բան մտածված, շտապելով, երբ ամենը վերահսկողության տակ է, մեզ զսպում են համբերատար, և լինում է արատություն։ Հաջորդ արակած գրքում 10-րդ գլուխը 4-րդ խոսքը գրված է. «Ծույլ ձեռով բանողը աղքատ է լինում, իսկ ժիրերի ձեռքը հարստացնում է»։ Գիտեք, այդպես ասում են, ով չի աշխատում, չի է ուտում, որովհետև երբ ծույլ ձեռք է, ինչ սպասում պետք է ունենանք, երբ ոչինչ չի գալիս, եթե իսկապես մենք ծույլ ենք։ Հաջորդ արակած գրքում 12-րդ գլուխը 24-րդ խոսքը. «Աշխատասերների ձեռքը կիշխ է, բայց ծույլը հարկատուկ կլինի»։ Ճիշտ ապրել պետք է, չէ։ Եթե չենք աշխատում, պետք է մի ձև ապրենք, չէ, պետք է պարտքով փող վերցնենք, դրա համար մենք հարկատուկ կլինենք, դրա համար, որ այդպիսի բաներ չլինեն, մեզ Աստվածաշունչը կարգապահություն է սովորեցնում։ Եկեք հաջորդ ասեմ ինչու, երբեմն այն հարցը ձեզ տվել եք, որ տեղն է կարգապահությունը քրիստոնեայի կյանքում զբաղեցնում, իմ կյանքում, ձեր կյանքում մտածել եք, որովհետև ես երբեք դրա մասին չեմ մտածել։ Ես մտածում եմ, եթե ես քրիստոնյա եմ, իմ մոտ ամեն բան լավ է, իրականում ոչ։ Իհարկե լինում են պահեր, երբ մենք զարմանում ենք։ Եկեք բացենք հեռախոսների թե գրքերի մեջ առաջի Կորինթացից 9-րդ գլուխ կկարդան 23-ից 27-րդ խոսքը։
23 խոսքում գրված է. Այս անում եմ ավետարանի համար, որ նրանք ցվորտ լինեն։ Չգիտեք, թե ասպարեզի մեջ վազողներն ամենքն են վազում, բայց մեկն է հաղթանակն առնում։ Դուք այնպես վազեցեք, որ հասնեք, և ամեն ով մրցում է, ամեն բանից ժուժակալ է լինում։ Հիմա նրանք մրցում են, որ մի ապականելի պսակ առնեն, իսկ մենք անապականելի։ Հունարեն լեզով գրված է Ամարանտիս։ Այսպես ծաղիկ կա ամարանտ, նա երբեք չի թարամում, անմահ է։ Դրա համար, երբ ասում են անապականելի, այսինքն անմահ պսակ։ Այդ հատվածում Կորինթացիների մեջ Պողոս Առաքյալն է գրում։ Պողոս Առաքյալը կյանքն համեմատում է վազելու հետ։ Ինչու՞։ Այդպիսի խաղեր կային, մրցումներ այն ժամանակ, և Աստվածաշնչում դրա մասին գրված է։ Եվ գրված է, որ նրանք վազում էին մարդադաշտում։ Եվ անապականելի պսակներ էին, որոնք որ անմահ են, հավիտյան են։ Այսինքն գրված է, որ ասապարեզ է։ Այսօրվա համար ասապարեզ ավելի լավ է ձիերի վազելու համար, կամ մարմնամարզությունների համար։ Մեկ է մտածում է, որ գրված է օլիմպիական խաղերի մասին, որովհետև այն ժամանակ կային այդ խաղերը, բայց իմաստը նույնն է, որ մենք փորձում ենք վազենք, որ հաղթենք, և որ մենք հաղթենք, մենք պետք է կարգապահություն ունենանք։ Եկեք բացատրեմ ինչու։ Հետո գրված է. Ուրեմն ես այնպես եմ վազում, ոչ թե ինչպես անստոյկ, այնպես եմ մրցում, ոչ թե ինչպես օդին սարգելով, այլ իմ մարմինը ճնշում եմ և նուաչում, որ միգուցե ուրիշներին քարոզելով ինքս անպիտան գտնեմ։ Այս Սուրբ գրության մեջ Պողոս Առաքյալը մեր քրիստոնեական կյանքն է համեմատում վազելու հետ, այսինքն մեր կյանքը վազել է, որովհետև նա նույնպես արագ է անցնում և մեր նպատակն է հաղթել։ Ամեն քույրեր և եղբայրներ, ամեն։ Եվ գիտեք ինչու եմ ասում, որ Պողոս Առաքյալը սպորտից է օրինակներ բերում, որովհետև դա վառ օրինակ է, որ կարգապահությունը մեզ օգնում է հաղթել վազելու մեջ, նույնպես մեր կյանքում է։ Ոնց ասել էի, վազելը դա կյանք է։ Դրա համար, եթե մենք ինչ-որ բան ուզում ենք անել, մենք պետք է կարգապահությունով ապրենք, ինչ-որտեղ խոնարհեցնել, հանգստացնել, որ մենք պտուղներ ունենանք, արատություն լինի, ինչ-որ բանի մեջ առաջինը լինենք։ Ամեն, մենք շատ լավ գիտենք, որ Աստված մեզ ուզում է օրհնել ամեն մեր կյանքի բնագավառներում։ Աստված հայրը, որը երբեք չի ասի ոչ, նա միշտ ուզում է մեզ օրհնել, եթե մենք իհարկե անում ենք նրա համար, ոչ թե մեզ համար։ Եվ գիտեք, ես այստեղ ինձ համար նախադասություն եմ գծել, որ կարգապահությունը լավ բանալի է դեպի օրհնությունը և Աստծուց պարգևատրման։ Որովհետև կարգապահությունը ունենալով մենք իմանում ենք նոր բաներ և հաղթում ենք։ Եվ եթե իսկապես մարդը կարգապահությունով ապրի, նա միշտ գործելու է ամենալավ ձևով, միշտ կհասնի այն նպատակներին, որ Աստված պատրաստել է, ամեն բան լավ կլինի։ Եվ ամենակարևորը, որ մենք ունենք Սուրբ Հոգի, մեր Փրկիչը, նա ամեն ժամանակ մեզ օգնելու է։ Եվ գիտեք, ուզում եմ օրինակ բերել, երբ իմ մոտ քնություններ էին, երբ ուսանող էի, 5 տարի սովորել եմ բժշկական համալսարանում։ Դա շատ դժվար է, երբ գիշերն է չես քնում, քնությունների ես պատրաստվում։ Եվ գիտեք, ես ինչու եմ ասում, որ Սուրբ Հոգին միշտ մեր մեջ է, նա մեր Փրկիչն է, մխիթարողն է, որովհետև երբ ինչ-որ բան այն չէր, ես վերադառնում եմ և ասում, Տեր, ինչու այդպես եղավ, ինչու էր նա ուզում ինձ այստեղ գցել, ինչու էր նա ինձ ուզում այստեղ այդքան դներ, ինչու և ինչու, և իմ մեջ հետո մտածում էի, որ ես ունեմ մեկին, ում կարող եմ բողոքել, ով կարող է ինձ մխիթարել, ունեմ նրան, ում հետ կարող եմ խոսել, ինչ պետք է անեն ուրիշները, ուրիշ ուսանողները, որոնք ընդհանրապես Աստծուն չգիտեն։ Եվ փառք Աստծուն, որ մենք ունենք Աստված, Սուրբ Հոգի, ում մոտ կարող ենք միշտ մխիթարվել, ում հետ կարող ենք խոսել, և ես կուզենայի խոսել կարգապահության սահմանումի մասին, ինչը կարգապահությունը։ Մենք մեզ կարգապահ ենք պահում առաջի հերթին, շատ ենք լսելու համար այդ բառը։ Եվ ինտերնետում ես գտել եմ ամենահասարակ օրինակը վերապատրաստում, որը զարգացնում է ինքնատիրապետումը և բնավորությունը, որի արդյունքում գալիս է դասավորված կյանք, երբ կարող ենք անել մեծ գործեր Աստծո համար և մեզ համար։ Եվ գլխավոր հարցը, ինչ պետք է անենք, որ կարգապահություն ունենանք։ Գլխավոր հարցն է, ինչ պետք է անենք։ Կա մի քանի հատ օրինակներ, որ գտել եմ։
Առաջի Թիմոթեոս 4-րդ գլուխ 7-ից 8-րդ խոսքը. Եվ պիղծ ու պարավական առասպալներից ետ կաց, բայց վարժեցրու քո անձը աստվածապաշտության, որովհետև մարմնի վարժությունը քիչ բանի համար է օգտակար, բայց աստվածապաշտություն ամեն բանի համար օգտակար է, ունենալով այժմ և գալու կենաց խոստմունքը։ Այս խոսքը ամենաշատը գիտեք ում դուր կգա, ով չի սիրում գնալ պարամունքների, գնալ մարզասրահ, պարապել, որովհետև գրված է մարմնի վարժությունները քիչ բանի համար է օգտակար։ Ավելի օգտակար է աստվածապաշտությունը, ինչը որ կախված է Աստծո հետ, քարոզել, անել այն, ինչ կապված է քրիստոնեական կյանքի հետ։ Եվ նա ասում է, որպեսզի աստվածապաշտի կյանքով ապրենք, պետք է Աստծուն լսող լինենք, և եթե մենք ուզում ենք լավ քրիստոնեական կյանք ունենալ, մենք պետք է մեր կյանքում որոշում կայացնենք, դա հեշտ բան չէ, որովհետև երբեմն մենք պետք է հրաժարվենք մեր ընկերներից, որոնք մեր կողքին են, որովհետև տեսնում ենք, որ ինչ-որ պահին մեզ կարող են ցած քաշել, բայց մենք հստակ հասկանում ենք, որ չպետք է կախված լինենք ուրիշների կարծիքից։ Մեր մոտ գիտեք ոնց է, մենք միշտ ուզում ենք հաճեցնենք բոլորին, բայց ոչ Աստծուն, չգիտեմ ինչու է այդպես լինում, իրականից մենք կախված ենք ուրիշի կարծիքից, մենք մտածում ենք ինչ նա կասի, ոնց կնայի, ինչ կմտածի, բայց երբեք չենք մտածել, թե ինչ կասի Աստված, ինչ նա կմտածի իմ մասին, եթե ես այստեղ այսպես անեմ, այնպես ասեմ, չգիտես ինչի, բայց մեր կյանքում հենց այդպես է լինում, և մենք մեր կյանքում պետք է ասենք ոչ այն մարդկանց, ովքեր մեզ ցած են իջացնում, որովհետև Աստվածաշունչն է մեզ գուշացնում է այդ մարդկանց համար, դա Աստվածաշունչն է սիրելիներես։ Եվ եթե շարունակենք դրա մասին խոսել, մենք պետք է հասկանանք, ինչ է տալիս կարգապահությունը մեզ քրիստոնյաներիս, ինչ դրական կողմեր ունի, ինչ իմաստ ունի, որ ես կարգապահություն ունենամ, և այստեղ գրված է իմ գրացի մեջ, որ կարգապահությունը պահելով քո ստրեսի մակարդակն իջնում է։ Մի քիչ բժշկական կախումով էր, բայց իսկապես լավ է, որովհետև քրիստոնյան միշտ հոգով հանգիստ է, և գրված է, երբ կա կարգապահություն, ստրեսի մակարդակը քչանում է։ Կան մարդիկ, որ չունեն իրենց կյանքում նպատակներ, նրանք ծնվել են և չգիտեն ինչ անեն, և նրանց մոտ դեպրեսիա է լինում, բայց երբ դու ունես նպատակ, երբ ուզում ես հասնես այդ նպատակին, և որպեսի հասնես և հաղթես, հենց այստեղ կարգապահությունն է օգնում թանկագիներս։ Մյուսը, որ նշել եմ, ինձ մոտ դա լավ տպավորություն թողնելն է ուրիշների վրա, դա վարակիչ է, որ կերպով է վարակիչ, օրինակ, ես ուզում եմ ինչ-որ բանի հասնել, և իմ շրջապատում կամարդ, որը շատ ջղայն է, և լուրջ, և հասնում է բարձունքների, ես նայում եմ նրան և հասկանում եմ, որ ես էլ եմ ուզում այդպես, որովհետև ինձ մոտ այդպես չէ, և այդ մարդը իր կարգապահությունով ինձ ցույց է տալիս, որ ինչին կարող է հասնել։ Այդպիսի արտահայտությունը ասա ընկերդ ով է, ասեմ թե ով ես դու, նույնպես այստեղ, շատ կարևոր է ում հետ ենք շփվում և ինչ շրջապատում, ամեն։ Եվ ես այստեղ չէի կարող չասել երեխաների մասին, որովհետև ինքս ես վերջերս հայր եմ դարձել, ժամանակը իհարկե շատ արագ է թռնում, ոչ թե միայն հայր եմ դարձել, այլ երկու երեխայի հայր եմ դարձել, և դա շատ ազդում է մեր երեխաների վրա, չէի կարող այդ օրինակը չբերել, որովհետև իմ մոտ թարմացված ընտանիք է, ինչ նկատի ունեմ երեխաների պահով, մեր երեխաները մեծանում են, տեսնում են, որ ունեն ծնողներ, ծնողները ինչ-որ բաների հասնում են, աշխատում են, եթե մենք ցույց տանք, որ մեր երեխաներին, որ մեզ մոտ ինչ-որ բան ստացվեց, և մենք իջացրեցինք մեր ձեռքերը, նրանք էլ նույնպես են անելու, որովհետև նրանք մեզնից օրինակ վերցնում, բայց եթե տեսնեն, որ ծնողները կանգ չեն առնում և շարժվում են առաջ, ինքնակառավարում կա, այստեղ պետք չէ շտապել, այստեղ պետք է կանգ առնել, այստեղ պետք է աղոթք անել և պետք է հավատալ, և երբ երեխան մեծանա, տեսնելով կասի, որ իմ ծնողների մոտ ստացվեց, իմ մոտ էլ կստացվի, ամեն, որովհետև երեխաները մեզնից են օրինակ վերցնում, դրա համար չէի կարող այդ օրինակը չվերցնել, դա մեր ապագա սերունդն է, Աստծո պարգևը, և երեխաներին կարգապահությունը օգնում է լինել ավելի համարձակ ապագայում, դրա համար երեխաների հետ կապված օրինակը վառ օրինակներից մեկն է, մեր Աստված կարգի ու կանոնի Աստված է, ես շատ եմ սիրում օրինակներ բերել, որովհետև օրինակներով ավելի հեշտ է ցույց տալը, Հիսուսն է, երբ քարոզում էր, սովորեցնում էր միշտ օրինակներ բերում,
արակներ։ Դրա համար ինձ դուր է գալիս այդ սխեման։ Կարծում եմ, որ այդպես շատ հեշտ է հասկանալ, ընդունել։ Դա նույնպես օրինակ է։ Պատկերացրեք, որ դուք ինչ-որ տնօրեն եք, եկել են ձեզ մոտ երկու հոգի։ Մեկը ասում է, որ ուզում է ընդունվել աշխատանքի, որովհետև էլ չգիտի ինչ անի։ Չեմ խոստանում, որ լավ կաշխատեմ, բայց կաշխատեմ։ Կարող եք ինձ վստահել։ Լսում ես և ասում ես լավ, հետո ընդունում ես մյուս մարդուն և հարցնում ես, իսկ դու ինչ ես անելու։ Նա ասում է, ես աշխատելու եմ, որ պահեմ իմ ընտանիքը, խոստանում եմ, որ ամեն բան լավ ձևով կանեմ, եթե տակ ինձ այս աշխատանքը, ես շատ ջանք կթափեմ, ես ունեմ նպատակ հավաքել ինչ-որ բանի համար, ինչ-որ բան ծնողներին կամ երեխաներին առնի, ինչ-որ ծրագրեր կազմի, ում աշխատանքի կընդունեք առաջին թե երկրորդին, այդպիսի օրինակներ շատ կան։ Ես վստահ եմ, որ բոլորդ կպատասխանեք, որ երկրորդը, ինչու, որովհետև այդ մարդը իր օրինակով և խոսալ ձևով ցույց տվեց, որ նա ունի նպատակ, մարդը պատրաստ է, նա ունի պատասխանություն, նա պատրաստ է լավ և արդար աշխատել, ինչու, որովհետև մարդը կարգապահություն ունի, առանց կարգապահություն այսպես աշխատել չի լինի երբեք, երբեմն ես աշխատելով ատամնաբուժարանում ինձ կանգնեցնում եմ, որովհետև կան տարբեր հիվանդներ և մեզ համալսարանում այդ էթիկայի դասին սովորեցնում էին, ոնց պետք է շփվենք, որտեղ պետք է համբերենք, որտեղ պետք է փնտրենք մոտեցում, դա շատ կարևոր է, թվում է, թե միայն բերանի մեջ ենք նայում, բայց իրականում ոչ, մենք մտնում ենք հոգեբանության մեջ, որովհետև մարդիկ տարբեր են, և բոլորին տարբեր մոտություններ են պետք, երբեմն պետք է մեկին խղճաս, այդ դիրքի մեջ մտնես, գալիս են և քեզ բաներ են պատմում և մտածում ես, գալիս են ատամները սարքելու, բայց խոսում ենք ուրիշ բանի մասին, այդ ամենը անհրաժեշտ է, և ես տեսել եմ բժիշկներին, որոնք չեն համբերում այդ բաները, որ եթե եկել ես ինձ մոտ, պետք է միայն ատամները սարքես, և այդ բժիշկի մոտ գործը լավ չի շարունակվի, որովհետև ապագայում հիվանդները նրա մոտ չեն գնա այդ հարաբերության համար, հիվանդները երբեմն չեն գալիս, որովհետև ցավ ունեն, այլ մարդ չունեն շփման համար, նրանք ուզում են արտահայտվեն, դա յուրահատկություն է, մարդու հոգեբանությունն է, և մենք այդ ամենը լսում ենք և փորձում ենք մարդկանց օգնել, որովհետև մենք առաջի հերթին մարդիկ ենք, քրիստոնյա ենք և հետո բժիշկ, ամեն, ամեն, այդքան խոսում եմ, հիմա կասեք այդքան խելացի եմ, այդքան խոսում եմ, կաֆեդրայի ետևից կյանքի մասին եմ պատմում, օրինակներ ես բերում, դժվար է այդ ամեն, դժվար է կարգապահությունով մնալ ամբողջ կյանքում, բայց ուրեմն ոնց այդ ամենը կատարել, իրականից իմ մոտ չի ստացվում այդ ամենը անելուց, չնայած որ այստեղ կանգնած եմ և խոսքով եմ կիսվում, դա շատ դժվար է, հենց քրիստոնյա լինելը շատ դժվար է, որովհետև այնքան բաներ կան, որ պետք է հետևես և պահես, կարևորը որ հասկանաս, որ դա կրոնչի այ ապրելակերպ է, միևնույնն է, ես գտել եմ մի քանի պահեր, ոնց կարգապահությունով ապրես, ոնց օգնես քեզ, որ կարգապահությունով լինես, և եկեք դրա մասին խոսենք։ Առաջինը, որ նշել եմ, որ մենք պետք է ամեն օր Սուրբ Գրությունը կարդանք գոնե մի քիչ, ինչու, որովհետև երբ մենք ամեն օր կարդում ենք, դա մեզ կարգապահությանն է սովորեցնում, մենք մեզ սովորեցնում ենք կարդալ, սովորեցնում ենք լցվել Աստծո խոսքով, և դա մեզ օգնում է մեր կյանքում։ Երրորդը, մենք պետք է շփվենք Աստծո հետ, այսինքն աղոթք անենք, ոչ թե ամեն անգամ ծնկներիդ վրա աղոթես, ամեն մեկի մոտ տարբեր է, այ աղոթք անենք ոնց կարող ենք, հասկանում եք, ոնց ձեր կարծիքով պետք է աղոթք անենք, ոնց պետք է աղոթեք, կարևոր չի թե ոնց է դա լինում, չկա ոչ մի ստանդարտ, չկա այդպիսի բան, որ ինչքան որ երկար աղոթեցի ավելի շուտ ինձ Աստված կլսի, ոչ, կան պահեր, որ Աստված չի պատասխանում, բայց Աստվածը շնչում գրված է, որ ամեն բան իր ժամանակին կլինի, և երրորդը, ինչը որ նշել եմ, դա տասանորդ տալն է, զոհաբերություն անելն է, որովհետև եթե մենք տանք Աստծուն, ինչքան որ հարկավոր է, նա էլ մեզ տալիս հնարավորություն ստեղծել մեր կյանքում, ինչ է նշանակում ստեղծել, այսինքն մեր հավատքը ավելի կբարձրացնի, ձևակերպի, ամեն, մենք այսօր զոհաբերում էինք, Սաքոյ եղբայրը զոհաբերության խոսքներ խոսում, այսինքն մենք զոհաբերության միջոցով մեր հավատքն ենք բարձրացնում, Աստծուն մեր սրտի դիրքն ենք ցույց տալիս, անընդհատ դա անենք, մեր մեջ ինքնակառավարում կզարգացնենք, այսինքն կարգապահություն, կարգապահություն, որ ամեն քրիստոնյան պետք է ունենա,
Չորրորդը, ինչ որ նշել եմ, պետք է փորձենք։ Նշում եմ, բառը փորձել, ոչ թե անպայման։ Ամեն մեկի մոտ տարբեր բաներ են լինում կյանքում, ամեն կիրակի լինել ծառայությանը։ Գիտեք, երբ ես ապրում էի Պոլևսկոյում, կամաց-կամաց փառաբանության մեջ նվագում էի, ես ամեն առավոտ արթնանում եմ և գալիս էի, որովհետև գիտեի, որ դա ինձ պետք է։ Ինչու՞, որովհետև ասած շտվանից փրկել է։ Մենք պետք է փրկվենք, մենք պետք է բարձրացնենք մեր հավատքը, մենք պետք է փնտրենք նրան։ Ես հասկանում եմ, ինչու եմ դա անում։ Ամեն առավոտ շուտ արթնանում էի, երբ հարկավոր էր, կարևոր չէր քանիսին էի քնում, տարբեր պահեր էին լինում և գալիս էի առավոտյան շուտ։ Փառք Աստծուն կիրակի օրերով խցանումներ չէին լինում, մեկ-մեկ լինում էին, բայց ես կարող եմ ասել, որ ես ինձ ստիպելով դա չեմ անում։ Ես դա հասկանում եմ, ինչու համար դա պետք և անում էի։ Դա հաճախ է լինում մանավանդ ուսանողների մոտ, որ չես կարող արթնանալ, դժվար է, ուզում ես քնել, ամեն բան լինում է, դա իսկապես դժվար է, բայց կարևոր է, որ մենք հասկանանք, ինչի համար ենք մենք դա անում, որ մեր մեջ ինքնակարգապահություն լինի։ Եվ 5-րդը նշել եմ, որ պետք է փորձենք ծոմ պահել։ Եվ ինչքան շատ պահենք, այդքան ավելի շատ կզարգանա մեր մոտ։ Բժշկական տեսակետից ես ձեզ գաղտնիք կբացեմ, որ ծոմը ոչ միայն շատ ուժեղ հոգևորն է մաքրում, այլ նաև մարդու առողջության վրա է ազդում։ Ինչու, որովհետև երբ մենք սոված ենք մնում, ինչ որ բան չենք ընդունում, օրինակ քաղցրը, շաքարը, մեր մարմինը նորանում է, մարմինը ավելի կամաց է ծերանում, նյութափոխանակությունը շատանում է, ով ուզում է նիհարի, կնիհարի, ծոմը շատ լավ բան է, համ հոգևոր, համ էլ մարմնավոր։ Եվ այդ ամենը, ինչ թելադրեցի, օգնում է զարգացմանը, ինքնակարգապահությանը։ Ամեն, ես խոսում եմ կարգապահության մասին, ոնց պետք է լինենք, բայց մեր կարգապահության մասին, ոնց մեզ պետք է պահենք եկեղեցում, եկեղեցուց դուրս, որովհետև շատ հարցեր են հնչում և շատ վեճեր են լինում, որ մենք եկեղեցում մեկ ենք, եկեղեցուց դուրս ուրիշ ենք։ Իսկ մենք հասկանում ենք, որ քրիստոնյությունը կրոն չէ, այ ապրելակերպ է։ Նույնպես նշել եմ 2 հատ կետ, որ կուզեի բարձրացնել, որ մեզ քրիստոնյաներին կարևոր չի, որտեղ ենք մենք գտնվում, այստեղ, թե եկեղեցուց դուրս, որտեղ էլ որ գտնվենք, մենք պետք է բարեխիղճ լինենք նույնպես մանրուկների մեջ, ինչու, որովհետև Աստծուց ոչինչ չես թաքցնի, Աստված մեզ պատվիրել է, քչի մեջ հավատարիմը շատի մեջ էլ է հավատարիմ, և քիչ բանի մեջ անիրավը շատ բանի մեջ էլ է անիրավ, ով անիրավ է քիչ բանի մեջ կկորցնի նաև այն քիչը։ Ղուկասի գրքում Աստված ավելի խիստ է խոսում, անիրավը քիչ բանի մեջ կկործնի նաև այն քիչը, դա Ղուկասի 16-րդ գլուխն է, 10-րդ խոսքը, դրա համար հավատարմությունը պետք է լինի ամենահասարակ և փոքր բաների մեջ։ Երկրորդը, որը նշել եմ, պետք է շնորհակալ մարդ լինես։ Հիշում եմ, միշտ դուրս էի գալիս կաֆեդրայի մոտ, խոսում էի զոհաբերության խոսքը, միշտ գոհանում էի կնոջս երեխաներիս համար, երբ երեխաներս չկային, միայն կնոջս համար, հետո նաև երեխաներիս, ինչու, որովհետև Աստված ասում է, որ ամեն ինչի համար պետք է գոհանաս, երբ նա մեզ ինչ որ բան տալիս է, սպասում է արձականքելու, դա նորմալ է, մենք մարդիկ ենք, մարդկանց հետ մենք նույն կերպով ենք վարվում, լինում է, որ ինչ որ մեկին ինչ որ բան արեցինք և օրինակ ճանապարհներին մեկին զիջեցինք, նա մեզ շնորհակալություն էլ չասեց, իսկ այստեղ հենց Աստվածն է, երբ նա մեզ տալիս է, քեզնից էլ է պահանջում։ Մեկ անգամ չեմ ասել, որ տալիս է այդքան, բայց պահանջում է այսքան։ Աշխարհում երբ այդքան տալիս ենք, այդքան էլ պահանջում ենք։ Մեկ ասում է, ձեր սպասումները ձեր խնդիրներն են, որովհետև եթե տալիս ես ստուր, ով ասեց, որ քեզ ես էլ պետք է տամ։ Այդ ամենը իհարկե անձնական հարց է, բայց իմաստը նրանում է, որ Աստված ինչ որ բան ձեզ տվել է, նվիրել է, նա անպայման մի քիչ ուզում է մեր ուշադրությունը դրա փոխարեն։ Եվ գրված է, ամեն բանի համար գոհացեք, գոհացող սիրտ ունեցեք, հայտնի խոսք է, Փիլիմոն 5-րդ գլուխը, 18-րդ խոսքը։ Շատ հաճախ շատ տեղերում օգտագործում ենք այդ խոսքը, և գրվածը այդ կամքն է նրա մեզ համար։ Ես արդեն ասել էի, ինչ է կամքը, դա այն է, ինչ Աստված ուզում է, որ լինի մեր կյանքում։
Իսկ ինչ կարող է լինել ավելի լավը, քան Աստված ուզում է մեզ համար։ Նա գիտի ավելի շատ, ավելի լավ, ինչը պետք է մեզ համար։ Ամեն։ Երրորդը, ինչ նշել եմ, որ չպետք է քննադատենք։ Ես վստահ եմ, որ նրանում, եւ դուք շատ լավ գիտեք, որ լինում է նաեւ միամից սկսվում է քննադատությունը։ Դա իհարկե ճիշտ չէ։ Ինչու՞։ Որովհետև գրված է, հայտնի խոսք է. «Մի դատեք, որ չդատվեք»։ Որովհետև ինչ դատաստանով որ դատում եք, նրանով պիտի դատվեք։ Եվ ինչ չափով որ չափում եք, նրանով կչափվի ձեզ։ Դա Մաթեոսն է 7-րդ գլուխը 1-ից 2-րդ խոսքը։ Իսկապես մենք որպես քրիստոնյա չպետք է դատենք, որովհետև կա գլխավոր դատավորը, ամեն։ Նայենք շարունակությունը, որ ասում է «մի դատեք»։ Գիտեք, կա այսպիսի մի պահ։ Եղբորս հետել է քնարկել։ Մենք խոստովանում ենք այն հավատքը, որը որ ունենք, եւ իհարկե կա ուրիշ հավատք, կան տարբեր կրոններ։ Շատ եմ մտածում, հարցնում, որ մարդիկ գնում են ուղափար եկեղեցի, դուք անաստվածներ եք, սխալ հավատք է ձեր մոտ, սխալ եք ձեզ սպահում, սխալ հավատք է։ Մենք որպես քրիստոնյա, որպես ամենահնազանդը, այսինքն մենք ունենք մեր հավատքը, նրանք էլ ունեն իրենց հավատքը։ Նրանք հավատում են այնպես, մենք այնպես։ Ինչ եմ ուզում ասել, որ մենք երբեք չպետք է բարձրաձայնենք, վիրավորենք, դատենք ուրիշ եկեղեցի գնալու համար, ուրիշ բանին պատվելու համար։ Ինչու՞, որովհետև մեր մեջ կա զորություն, եւ Աստված մեզ տվել է Սուրբ Հոգուն, որպեսզի մենք կարողանանք ճշմարիտ հավատքը քարոզել։ Հասկանում եք, մենք պետք է մեր պահվածքով եւ գործով ցույց տանք, ով ենք մենք, ում ենք ծառայում։ Բայց ոչ մի դեպքում չդատենք ասելով, որ դուք անաստված եք, ճիշտ չեք։ Մենք պետք է ճիշտ ձևի Աստծո խոսքը տարածենք։ Աստվածաշունչն է ասում, ճիշտ ձևի տարածեք Աստծո խոսքը։ Մենք մեզ պետք է ճիշտ ձևի ցույց տանք, թե ով ենք մենք, բայց ոչ մի դեպքում չդատենք, չվիրավորենք ուրիշ մարդկանց, ուրիշ կրոնը, մտնենք վեճի մեջ, որովհետև դա սխալ է։ Աստծուն հաստատ այդպիսի բան չի հաճեցնի։ Ինչու՞, որովհետև նրանք են նրա զավակները, հնարավոր է, որ դեռ Քրիստոսի մեջ չեն, աշխարում են, բայց մեր մեջ կա զորությունը եւ ուժը, Սուրբ Հոգին, որ կօգնի նրանց գտնել ճիշտ ուղին։ Ամեն։ Դրա համար ես կուզենայի ուշադրություն դարձնել դրա վրա, որովհետև հաճախ վեճերի մեջ ենք մտնում, թե ով է իրական Աստվածը եւ ոնց պետք է ծառայենք։ Մենք պետք է փորձենք մեր մտածելակերպով պահվածքով ցույց տանք։ Ամեն, ամեն։ Եվ վերջինը, ինչ որ նշել եմ, դա հարգանքն է։ Մենք պետք է հարգենք մեր եղբորը, քրոջը, երեխային։ Կարևոր չէ, մարդը աշխարում է թե Քրիստոսի մեջ։ Հարգանքը ամեն կարևորներից մեկն է քրիստոնյայի կյանքում։ Հարգանքը եւ սերը։ Ինչու՞։ Որովհետեւ գրված է, որ Աստված սեր է։ Ամեն։ Մենք բոլորս նրա զավակներն ենք։ Տերը ուրախանում է, երբ տեսնում է, որ իրար հանդեպ վարվում ենք հարգանքով եւ սիրով։ Ինչու՞։ Որովհետև իմ երեխաները հիմա մեծանում են։ Միգուցե ձեր երեխաներն արդեն մեծացել են։ Արդյոք դուք չեք ուրախանում, երբ ձեր երեխաները խաղում են, փաթաթվում են, պաչում են իրար, սիրում են իրար։ Օրինակ, իմ մեծ տղան 1 տարեկան 4 ամսական է, բայց բաները անում քրոջ հանդեպ, ոնց որ մեծ տղա լինի։ Իսկ նա ընդամենը 5 ամսական է։ Պարզ է, որ նա ոչ մի բան չի հիշելու, չի հասկանում, բայց կան գաջետներ, որ ապագայում մենք ցույց կտանք, ոնց էր իրականում եղել։ Փառք Աստծուն, դա Աստված այդպես էլ լինի։ Մենք որպես ծնողներ ուրախանում ենք, որպես հայր ուրախանում եմ նույնպես Աստված տեսնելով այդ փոխ հարաբերությունները, երբ սիրով ենք լեցված իրար հանդեպ, մեր Աստված ուրախանում է երկնքում, որովհետև մենք բոլորս նրա զավակներն ենք։ Մեկ անգամ էլ կասեմ, կարևոր չէ թե Քրիստոսի մեջ են թե ոչ, մեր միսիան ավետարանել եւ փորձել բերել Քրիստոսի մոտ։ Ամեն, ամեն։ Եվ գիտեք, ես ասում եմ, որ կարգապահությունը օգնում է հասնել նպատակներին, ունենալ հաղթանակներ, հաջողության, վարչունքներին։ Ես չգիտեմ, ով են այդ մարդիկ, բայց լսել եմ, որ չափից շատ հարուստ են դարձել Քրիստոսի մեջ, եւ նրանք ասում են, որ հաջողության մեջ ընդամենը 1%-ն է պատկանում տաղանդին, իսկ 99% աշխատասիրության։ Նկատի ունեմ Քրիստոսի մեջ։ Աշխատասիրությունը, հավատքին, ծառայությունը, կարգապահությունը, ընդամենը 1%-ը տաղանդներ։
1%-ը տաղանդը, իսկ 99%-ը կարգապահությունը։ Այսինքն ինքնատիրապետում, համբերություն, ծառայություն, Աստծո հետ շփում, հավատք։ Ես դա հատուկ եմ գտել, որովհետև ինձ հետաքրքիր էր, որ մարդիկ վաղուց են Քրիստոսի մեջ, ոնց են հասել այդքան մեծ հաջողություններին։ Եվ ամեն մեկ ասում է, որ բանը տաղանդի և լեզվի մեջ չէ, որ օրինակ ասում են, որ լեզով իրան տեղ շինեց, կամ ասում են լեզուն առանց ոսկո։ Ոչ, ընդամենը 1%-ն է պատկանում տաղանդին կամ հաջողությանը։ Բայց ես կնշեմ, որ Համլետն էլ այստեղից խոսում և ասում, քրիստոնյա կյանքում չկա հաջողություններ, կան հրաշքներ, կան պարգևներ։ Միայն 99%-ն է պատկանում կարգապահությանը, Աստծուն, ծառայությանը։ Դա շատ կարևոր է։ Որտեղ է 1-ը և որտեղ 91-ը, հասկանում եք։ Ամեն։ Ես արդեն մոտենում եմ ավարտին։ Ես այսքան օրինակներ բերեցի և հասկանում ենք, որ առանց կարգապահության չի լինի, որովհետև շատ սխալներ թույլ կտանք, շատ բաներ չեն ստացվի։ Բայց ոնց ասում են, սխալների վրա սովորում ենք։ Իսկ Աստված մեզ ինչ է տվել։ Ազատ ընտրություն։ Աստված մեզ տվել է գիտակցություն, տվել է սիրտ, և շատ լավ հասկանում ենք, ոնց պետք է գործել։ Եվ ոնց ասում էի, պետք է Աստծո խոսքը կարդալ, այցելել եկեղեցի, փոխադարձ հարգանք ունենալ Աստծո հետ, շփվել, աղոթել, իմանալ չափ ամեն ինչին։ Եվ եթե հավատանք Սուրբ Գրությանը, և այնտեղ չի կարող սուտ բան գրած լինել, ուրեմն մենք կլինենք առատության մեջ, ոնց ասում է Սուրբ Գրությունը, ամեն, ով է ուզում լինել առատության մեջ, ես եմ ուզում լինել առատության մեջ, ինչու, որովհետև հենց Տերն է ասում, որ դուք կլինեք առատության մեջ, ես միշտ այսպես օրինակ եմ բերում և ասում, պատկերացրեք, որ եթե 10 վայրկյանով հայտնվեք Աստծո դիմացը և նա ցույց տար դրախտի մեջ, ինչ է մեզ համար պատրաստել, ինչ կա այնտեղ, ինչ է այնտեղ կատարվում, ով նստած էր բազմոցին, այդ վարկյանին կվազենք, ամեն ինչ կանենք Աստծո համար, ամեն ինչ մեր համար պատրաստել է, և վերջում նրանից խոսքը կլսեինք, ապրես դու, ես կզենայի լսեի Աստծուց, լսեի, որ լավ արեցի, ապրեմ ես, որ ինձ երկնքում լիքը բաներ են սպասվում, ուղղակի պատկերացրեք, նրա առջև 10 վայրկյանով հայտնվենք, տեսնենք ինչ է մեզ համար պատրաստել, մենք նույն վայրկյանին կփոխենք մեր կյանքը, եթե թեկուզ ծույլ նստած լինենք և մեր մոտ ոչինչ չստացվեր, եթե իջացնեինք ձեռքերը և չիմանայինք ինչ անել հետագայում, և դրա բալանի կարգապահությունն է, ով կարող էր մտածել, բայց Աստվածաշունչն էլ ասում դրա մասին, որ կարգապահությունը շատ մեծ նշանակություն ունի քրիստոնյայի կյանքում, ամեն, ամեն, նպատակներին հասնելու համար։ Ես արդեն վերջացնում եմ, ես առակներ ունեի, հիշում եմ տնային խմբակինել էի պատմում, բայց չկարողացա հիշել ցավոք սրտի ինչ էի պատմում, ասում, բայց ես գտա ուրիշ առակ, դա վերջինն է, որով որ կվերջացնեմ։ Կա այդպիսի մի պահ, ում տատիկներն ու պապիկներն են կենթանի են, ոնց ասում են, թող Աստված առողջություն տա։ Գիտեք, մեր մոտ ոնց է, ինչու վերցրեցի հենց այդ առակը, որովհետև մեր մոտ էլ էր հենց այսպես, երբ դպրոցից վերադառնում էի տուն, հայրս և մայրս աշխատանքի էին, երբ վերադառնում էինք, հայրս նոր կլինիկան էր բացել և մենք վազում էինք տուն, իսկ տանը միայն տատիկս և պապիկս էին, և գիտեք, մեր պապիկը շատ խիստ էր, և կար այդպիսի մի պահ, երբ մենք գալիս էինք, ասում էինք, որ մենք սոված ենք, եկել ենք դպրոցից և ուզում ենք հաց ուտել, պապիկս ասում էր, լավ, մենք ժամից կպատրաստեմ, եկեք, գնում էինք, դրսում խաղում էինք, գալիս էինք 2 ժամից, ոչինչ չկա, ասում էինք, որ հաց ենք ուզում ուտել, ասում էր, ընթրիքը ժամը 6-ին է, լավ, գնացինք նորից խաղալու, ինչ որ բան առանք եղբորս հետ, ինչ կարող էինք առնել, իհարկե շոկոլադ, գալիս ենք և ասում ենք, ուր է ընթրիքը, ասում է, եթե ուզում եք կեսօրյա, թե այ ժամը 9-ին է, լավ, և մենք փոքր ենք, չենք հասկանում, ասում եմ, պապիկ կերակրիր մեզ, և նա խիստ էր, և նա ասում էր, ես ձեզ ասել էի քանիսին է ընթրիքը, ուր էիք դուք, ասում եմ, լուսամուտից կարող էիր նայեր, բակում խաղում էինք, նստած էինք, ասում է, բայց ես ձեզ ասել էի, հասկանում եք, նա մեզ մանուկից դաստիարակում, ասում եմ, լավ,
Մյուս անգամ երբ գալիս էինք, ասում էինք ուզում ենք հաց ուտել, ասում էր լավ։ Մենք նայում էինք ոնց էին նրանք պատրաստում, բակ էլ չենք դուրս գալիս, որ նստենք ուտենք։ Դա երկու անգամ է այդպես եղել։ Պապիկս խիստ էր եղել։ Ցավոք սրտին այսօր մեզ հետ չէ շուտվանից, հուսամ երկնքի թագավորությունում է։ Ասեցի դա որպես օրինակ, մանուկ հասակից զարգանում էր այդ կարգապահությունը և ես ինձ վրա եմ նկատել, որ կարգապահությունը իսկապես օգնում է։ Երբ արագ որոշումներ ես կայացնում, տանը կամ գործի վայրում, սաղ թարս է լինում։ Իսկ երբ աղոտ քանես ասում, բան հարցնես, մտածես, երբ օրինակ լոգան քեզ ընդունում։ Ասում եմ խելացի մտքեր են գալիս, լոգանք ընդունելուց կամ խնձորը գլխին ընգնելուց, իսկապես այդպես է։ Կարգապահությունը բալանի է դեպի պարգևատրում, դեպի հաջողություն, դեպի օրհնություններ Աստծուց։ Ամեն։